Ամերիկային ծրագրեր, բազմաբնույթ միջոցառումներ, ընկերական հավաքույտներ, որոնք չեն կարող անցնել լավ տրամադրությամբ եւ հետաքրքիր այսպես ռիթմերով, որոնք ապահովում են բնականաբար որոշակի այսպես խմիչքների տեսականիները, որոնք մենք միշտ պարբերաբար մեր սեղաններին տեղադրում ենք, օգտագործում ենք եւ անպակաս է մեր սեղաններից, բայց մենք այսօր ներկայացնելու ենք մի շատ հետաքրքիր նոր չէ բնականաբար, բայց հայկական շուկայում այստեղ միացյալ նահանգներում նոր ապրանքատեսականի, որը շատ մեծ թափով այսպես ներխուժել է եւ առաջարկում է ձեզ լավագույն տեսականիները հայկական գինու։ Եվ այսպես մեր տաղավարում ունենք շատ հրաշալի մի հյուր, ում հետ զրուցելու ենք այս թեմայի շուրջ։ Այո, իսկ մեր այսօրվա հյուրը, հարգելի հեռուստադիտողներ, տարիներ շարունակ ներկայացել է մարդկանց ու առհասարակ հայությանը որակյալ ապրանքանիշ տրամադրելով, եւ վերջապես մեր այսօրվա հյուրն է Golden Grape Armas ընկերության գործադիր տնօրեն Վիկտորիա Ասլանյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ուրախ ենք, որ այսօր մեր տաղավարում եք, որովհետեւ խոսելու ենք այնպիսի մի հետաքրքիր ապրանքանիշի մասին, որը հայերի համար անչափ այսպես կարևոր դեր ունի, որովհետեւ հայկական օջախներում, հայկական սեղաններին լավ որակյալ գինին, իսկապես իր ավանդույթները պահպանելով միշտ ներկայանում են հայկական գինին, այո, միշտ սովորենք, չէ, հայկական յուրաքանչյուր խնջույքի ժամանակ եւ սպիտակ եւ կարմիր գինի ունենալ մեր սեղանին։ Ճիշտ է, վերջին շրջանում ընդունված է կանայք են շատ խմում կարմիր եւ սպիտակ գինի, բայց տղամարդիկ էլ հետ չեն մնում եւ այսպես գինու մեծ սիրարներ կան։ Ինչպես եք լավ է տրամադրությունը, առավոտը սկսում եք գինով թե սուրճով։ Նայած առավոտ։ Այսօր։ Այսօր գինով։ Գինով։ Շնորհակալություն, որ մեզ եք տվել այդ հնարավորությունը գինով սկսելու մեր առավոտը։ Խոսենք Արմաս գինու մասին, նախ պատմությունից գանք, երբ է ստեղծվել հենց Արմասը, որտեղ է ստեղծվել եւ այսպես ինչ ընթացք է ունեցել ու այսօր ուր ենք հասել։ Ինչու Արմաս։ Okay, Արմասի այգիներն ու գինու կոնյակի գործարանը Արագածոտն մարզում են գտնվում, 180 հեկտար, այսինքն 450 acre, եւ ամբողջությամբ շրջապատված է 17 կիլոմետրանոց քարի պարիսպով, ասում ենք The Great Wall of Armas։ Այդ կալվածքում, այսպես ասած, կան խաղողի այգիներ, հիմնված պտղատու ծառեր, լավագույն աշխարհի մակարդակով լավագույն գինու կոնյակի գործարաններից, հյուրանոցի մի փոքր համալիր, համտեսի սրա, լիճ, ферма, ջերմոց են կառուցում եւ շատ լուրջ ագրոտուրիզմի պրոգրամա ունենք։ Նաեւ մեր գինիները արդեն իսկ արտահանում ենք Եվրոպա, Ճապոնիա, Կանադա եւ նաեւ Ամերիկայում այս հնարավորությամբ գտնվում է։ Բայց ասեմ ձեզ, սկսել ենք 2007 թվականից, երբ որ այդ տարածքը ուղղակի քար եւ օձ էր։ Զրոյից սկսել ենք մշակել այդ ոչ մշակելի հողը, կարելի ասել։ Կարելի ասել վեր սկսել եք, որովհետեւ դեռ այդ լավ ավանդույթը ձեր պապիկն էր, չէ՞։ Իմ պապայիս պապիկը։ Ահա, պապիկը։ Այ Արմասը հենց ինքն է, Արմենակ Ասլանյան, պապայիս պապիկի անունը, պապայիս անունն է եւ նաեւ իմ տղայի։ Այո։ Լավագույն ավանդույթները շարունակում են։ Այո, ինչպես մեր ընտանիքում է գինեգործության վերածնունդ, այսպես ասած, նաեւ եւ շատ ավելի լուրջ մասշտաբներով եւ ոգեվորիչ մեր երկրում է վերածնունդ գինեգործությունը այսօր ընդդրությամբ, որտեղ ժառանգել ենք ամենահարուստ պատմությունը, առաջին այգեգործերն են, խաղողի ծննդավայրն է, առաջին գինեգործներն են եւ դա ոչ միայն Նոայի լեգենդն է, բայց նաև ունենք ապացույցներ։ Աշխարհի ամենահին գործարանը 6100 տարեկան 2007 թվականին հայտնաբերվեց, աշխարհի ամենահին խաղողի սերմերը, որ ապացուցում են վայրի խաղողը եւ կուլտիվացված խաղողը հենց մեր շրջաններում է սկսվել, մի խոսքով, եւ նախկինում արտահանել ենք միջազգային շուկայում եւ իրոք վերածնունդ է եւ ոգեվորիչ է, որովհետեւ մենք հանդիսանում ենք լավագույն ավանդական սորտերով, հայկական սորտերով, եւ մեծ հաջողություններ ենք հասել, որովհետեւ ճանաչում են այս սորտերը եւ որակը։ 22 հատ միջազգային մրցանակ ենք շահել թե Եվրոպայում, թե Կանադայում եւ Ռուսաստանում, եւ դա ամենաբարձր գինու մրցանակներն են, հատկապես այն, որ ստացել ենք Լոնդոնում 7 հատ մեդալներ։ Yeah, the Cantor World Wine Awards, աշխարհի ամենամեծ, ամենահարգի գինու մրցանակներն են։ Իրոք, եւ մեծ հետաքրքրություն կա հիմա Հայաստանում ինչ է կատարվում, որովհետեւ մարդիկ ճանաչում են, հասկանում են, որ կա հին աշխարհի գինու, նոր աշխարհը եւ պատմական աշխարհը։ Մենք իրոք պատմական աշխարհ ենք եւ վերածնունդ է, ոգևորիչ է շատ։ Ինձ հետաքրքիր է, կան բազմաթիվ գինու արտադրողներ, գինու տեսականիներ,
Ինչով է առանձնանում արմասը։ Ես կարծում եմ, որ նաև մշակման, չէ, փուլն է շատ կարևոր, եւ խաղողի սորտը, եւ տեսակը, եւ նաև խաղողը աճեցնելու այդ process-ը։ Ինչով է տարբերվում։ Ես կարծում եմ, փաթեթավորումը նույնպես։ Բնականաբար փաթեթավորումը եւս, բայց միջի հենց առանձնապես գինին, ինչով է տարբերվում մյուս գինիներից հայկական շուկայում գործող։ Նախ եւ առաջ խաղողի սորտերով։ Այո։ Միշտ էլ իհարկե որակը բոլորս էլ ունենք մեր տեղը շուկայում եւ տարբեր մարտիկ նախընտրում են տարբեր տեսակի գինիներ, քանի որ ամեն մեկս ունենք մեր քիմքը, այսպես ասած։ Հպարտանում ենք, որ օգտագործում ենք միայն հայկական սորտեր, որովհետև բնականաբար, եթե ուզում ենք շուկայում երկարատև հաջողության հասնենք, պետք է կենտրոնանալ հենց այդ սորտերի վրա։ Այո։ Իհարկե միջազգային շուկայում մի քիչ ջանք է հարկավոր, որպես ծանոթացնել կարմրահյութ, ոսկեհատ, արենի, կանգուն եւ այլն։ Բայց երբ որ մարդիկ ծանոթանում են ու տեսնում են իրոք ինչ յուրահատուկ խաղողներ են, միանշանակ սիրում են, հատկապես քանի որ գործարանը, ինչպես նշեցի, իրոք աշխարհի մասշտաբով լավագույն 5%-ի մեջ է հանդիսանում, ամբողջությամբ բավականին լուրջ ցուցանիշ է։ Ամբողջությամբ կառուցվել է, իտալացիներն են կառուցել, մոտ 35 իտալացի 4 տարի մշտապես ապրել են Հայաստանում, որ այս գործարանը կառուցեն եւ մեր թիմին տրեյնինգներ անցկացնեն։ Մեր գլխավոր գինեգործնել իտալացի է, շատ փորձարու, Էմիլիո դել Մեդիկո, Ֆրիուլի քաղաքից է, եւ ամենամիս մեր մոտ է, բնականաբար մեր երիտասարդ գինեգործներներ ունենք։ Մի խոսքով ամեն ինչ արվում է լավագույն որակով, լավագույն հումքով։ Այո։ Եվ այդ թվում նաև տարբերվում ենք միջազգային շուկայում այն առումով, որ սովորաբար շատ քիչ գործարաններ ունեն իրենց սեփական այգիները, որովհետև ամենաաշխատատար, ամենաանորոշ, քանի որ բնություն է, ամենաշատ մարդկանց հետ կապված եւ ամենադժվարը հսկվող process-ն է, բայց ամենակարևորն է հումքը, եւ մենք հենց հումքից ենք սկսել։ Այո, ես կցանկանայի, Վիկտորիա, խոսեինք ավելի շատ, հենց տարիներ առաջ գնանք, հետ գնանք եւ փորձենք այն առաջին քայլերի մասին խոսել, որովհետեւ շատ առհասարակ բիզնես ասվածները, կոչվածները, մարդիկ կան, ովքեր պարզապես այսպես քնում արտանանում են, որոշում են ինչ-որ մի բան արտադրել եւ դա նորություն չէ։ Այ դուք ներկայացնելով արմաս գինիների տեսականին այստեղ արդեն բնականաբար ունեք հարուստ պատմություն, որը ներկայացնում եք, չէ՞, որը ել ավելի այսպես հետաքրքրությամբ է լցնում դիմացինին, փորձելով պարզաբանել ու բացահայտել, թե այդ որտեղից է գալիս։ Այ գնանք 2007 թվական, ասացիք, որ այդ տարիներից եք սկսել։ Որտեղից եք առհասարակ սկսել, որովհետև ես երբ մի փոքր այսպես ճանոթացա, ուղղակի ապշած էի, որ ամբողջը քարապատ ինչ-որ մի հատվածում ով կարող էր այդքան լավատես լինել ու հասկանալ, որ այստեղ վաղը մյուսօր լինելու է կանաչապատ, այն էլ գինի եք սկսելու արտադրել։ Չէ, համաձայն եմ եւ նույնիսկ կարելի ասել, ինչ որտեղ ամեն օր, երբ որ այդ դարպասները բացվում են եւ մտնում են այգիներ, ամեն օր ոգեվ շնչվում ես եւ նաեւ մտածում ես այս որտեղից որտեղ հասանք։ Բայց իրոք ոգևորիչ է, ոգեշնչիչ է, հայրս է սկսել, ինքը առաջինն էր, որ վերադարձավ, մոտ 20 տարի ապրում էինք արտասահմանում, այսպես ասած, առաջի քայլերը ինքը արեց, եւ երբ որ մենք գնացինք, տեսանք, թե ինչ է արել, ոնց է, ինչից է ինչ արել, ամիջապես որոշեցինք, որ մենք էլ պետք է այդ ամենին մասնակցենք։ 7 տեսակ է, հա, կարծես թե դեռևս 8 այո, այսօրվա դրությամբ ունենք 4 տեսականին, որ շուկայում է, John Supermarket-ում, Remedy Liquor, Mission Liquor, House of Liquor, բայց շուտով կունենանք նաեւ ամբողջ տեսականին եւ ավելի հասանելի կլինեն, կարելի է մեր դիստրիբյուտորի միջոցով նաեւ Haro Jordan, Amex-ին, մի խոսքով, բայց շատ մեծ հնարավորություններ ունենք ընդլայնվելու, թե քանակի տեսակետից, թե տեսականի տեսակետից։ Ես ուզում եմ հերոստատիտողներին ցուցադրել, այսպես, շատ ավելի մոտիկից, եւ ասեմ, որ չի տարբերվում առհասարակ մյուս եվրոպական տարբեր գինիներից, որոնք կան նաեւ Միացյալ Նահանգներում, եւ ճիշտ է, Հայաստանում վերջին շրջանում շատ են գինետները, շատ են գինու սիրահարները, բայց ինչ եք կարծում, Միացյալ Նահանգներում հիմնականում ով է լինելու ձեր գնորդը, ամերիկացիները, եվրոպացիները, հայերը? Բնականաբար մենք ցանկանում ենք, որ շուկան ընլայնվի եւ ոչ միայն հայերին հասանելի լինի, եւ այդպես էլ կա տարբեր տեղերում, որտեղ որ մեր գինիները ներկա են, Եվրոպայում, Կանադայում եւ Տոկիոյում, օրինակ, հատկապես բնականաբար հայեր չեն մեր Տոկիոյում էլ կա, այո, բնականաբար հայեր չեն միայն
գնողները, համենայն դեպս հատկապես Լոս Անջելեսում եւ այլ քաղաքներում, որտեղ որ կա Սպյուրք, իհարկե սպասում ենք ինչ որտեղ, որ պետքա հայերը սկսեն դա, սկսեն խոսեն, գովազդեն, փորձեն եւ իրոք նենց չի, որ փորձում ենք ինչ որ մի վատ բան իրենց մատուցել, ճիշտ հակառակը, արտակարգ բան, որը մեր երկրի պատիվն է բարձր պահում, արտակարգ արտադրանք է եւ կարելի է նաեւ վայելել։ So, բնականաբար հույսով ենք, որ հայերը շատ լուրջ դեր կունենան եւ նորից եմ ասում, իրոք, այս թե մեր գործանի, թե Հայաստանի գինեգործությանը վերածնունդին մասնակցել է եւ հաջողությունը ինչ որ տարբեր գործարանների հաջողության հետ կապված չեն։ Բնականաբար դա էլ իր դերում կատարում է, բայց գյուղատնտեսության, ագրոտուրիզմի, գինու տուրիզմի եւ ընդհանուր մեր մշակույթը շատ բարձր ձեւով պատիվը բարձր ենք պահում միջազգային շուկայում։ Ասեմ միջայլոց, ուզում եմ 1 վայրկյանով ձեր ուշադրությունը գրավել այս թռչնակիրը, նայ որ պիտակների վրա օգտագործել ենք թռչնակիրը, քանի որ Հայաստանի ոսկե դարը արվեստի 5-րդ դարից մենք թռչնակիրով, biblical art, miniature art, so դայլա ինչ որ մի բան պատմում մեր մշակույթից, սա էլ խաչքարի նախշ է, որպես առաջի քրիստոնյաները, եւս մեկ անգամ ինչ որ մեր մշակույթից պատմություն ենք արտահայտում թե պիտակով եւ յուրաքանչյուր մարդ, որ մեր կայքը հայցելում է, հայ թե օտար, այդ ամենի մասին մենք պատմում ենք, թե գինեգործության ավանդույթներ, այգեգործության, բայց նաեւ արվեստի, կրոնի պատմությամբ եք ներկայանում, որովհետեւ այնքան բան ունենք դրական պատմելու մեր հայության մասին, շատ-շատ դրական բաներ կան, որ կարող ենք խոսել, պատմել, հիշել, գովազդել, թե գինու, թե արվեստի, թե ընդհանուր մարդկային առումով էլ Երևանում շատ հետաքրքիր բաներ են ասելու դրությամբ կատարվում եւ ոչ բոլորն են բացասական։ Իդեպ արտավազ, դու գիտեիր, որ առաջին փորձը ամեն ինչ չէ, որ հարթ է ընթացել, եւ երբ 2007 թվականին այս գործին սկիզբ է դրվել, չէ, եթե չեմ սխալվում, 2011 թվականին, երբ սպասում էին արդեն նրանց մեծ, այսպես առաջին վերքին, ամբողջը կարկտահարվում է։ Ամբողջությամբ 5 րոպեվա ընթացքում պատկերացնեք, մոտ 800 տոննա եւ առաջին արդյունքն ենք սպասում, ամբողջությամբ ավիրվում։ Ամբողջությամբ ավիրվում է։ Բայց իհարկե որևէ մեծ գործի մեջ եւ միգուցե որևէ փոքր գործի մեջ նաեւ պետքա դրական կողմից մոտենալ, եթե դա լիներ, եթե դա լիներ 2012-ին, երբ որ մենք սպասում ենք մեր սեփական խաղողները օգտագործենք state bottled գինիների համար, այդ վաղ իրոք շատ ավելի վատ կլիներ, իսկ 2011-ին, երբ որ այդ դեպքը կատարվեց, ամիջապես 3 հատ հակակարկտային սարք տեղադրեցինք այ գիներում, դաս քաղեցիք, իրոք շատ լուրջ դաս, եւ այս 5 տարվա 6 տարվա ընթացքում մեզ եւ կողքի գյուղերին իրոք փրկում է դա, փրկում է, so ամեն ինչ դե բնություն է, 2014 թվականին մարտի ապրիլի 30-ին ձույն եկավ, ամբողջ հանրապետությունը իրենց ծիրանները մենք կորցրեցինք, խաղողն բերքնել կեսներ, բայց որակը արտակարգ էր, արդեն մի քիչ ավելի թեթև է այդ ամենը, այսպես ասած, նա իրոք, որտեվ բնություն է եւ իր դերը ամեն տարի խաղալու է։ Հրաշալի է, մենք շատ ուրախ ենք իհարկե, որ նաեւ Միացյալ Նահանգներում կա այս գինին, քանի որ ինքը նաեւ մշակութային, այսպես իր մեջ տար է պարունակում եւ իր տեսականիով, գրվածքներով եւ իր պատմությամբ եւ իր հետաքրքիր մոտեցումներով ու լուծումներով եւ նաեւ գինին ինչու՞ չէ, մշակույթ է, ընկերներով հավաքվում ես, լուծում ես, խոսում ես տարբեր լավ թեմաների մասին, այո, գինովնում ես, այսպես հետաքրքիր եւ լավ կարողանում ես քնել նաեւ գիշերը։ Գինովցած, իզուր չէ այդ արտահայտությունը, չէ՞։ Այո, այո, այո։ Այս պահին կարճատև գովազդային դաթարով ընդհատվենք, հարգելի հեռուստայի տողներ, այնուհետեւ կվերադառնանք ու ելի շատ ու շատ հետաքրքիր մանրամասներ ձեզ կներկայացնենք մեր հայկական արմաս գինու մասին։ Այս պահին կարճատև գովազդ մեր եթերում։ Եվս մեկ անգամ ողջույն, հարգելի հեռուստատեսի տողներ, շարունակվում է արդեն Շանթի ուղիղ եթերում New Day հաղորդումը։ Արտավազդը սուրճը պատրաստեց, շնորհակալություն։ Եվ ես եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր այսօրվա հարգելի հյուրին, Golden Grape Armas ընկերության գործադիր տնօրեն Վիկտորիա Ասլանյանին։ Եվս մեկ անգամ ողջույն, Վիկտորիա։ Բարի լույս։ Հետաքրքիր է, որ բազմաթիվ այսպես երևույթներից ենք խոսում ու առհասարակ այն ամենը, ինչ տեղի ունենում գինու աշխարհում, նաև մեր հեռուստաալիքով, հեռուստաընկերությամբ ցուցադրվող ու մեր հեռուստաընկերությամբ նկարահանված Carte Blanche ֆիլմը նույնպես գրեթե բոլոր վայրերը այսպես հիշարժան ֆիլմում
Армасум е накарвел, Golden Grape е керутиан. Да, и човек е манавал вас. Дерва стахуцуна. И да филма Харгели Харустай Тохнер, Юра Канчур, Орай Сухед, Дитуме, Герекуан, Жама, Тасна, Мекин, Вац, Митохек. И човек да пайма навал вас. Ва стахуцам, вож... Ես կարծում եմ ոչ բոլորին է, չէ, այդ հնարավորությունը ձեռվում եւ տրամադրվում, որովհետեւ անունը ոչ բոլոր տեղերում կարող է երևալ, որտեղ պատշաճ կերպով չի հանդես գա, չէ։ Well, իմ մտերիմ ընկերներից ասեց, որ փնտրում էին միջավայր, այգիներ, օֆիսներ, գործարան եւ այլն, մենք էլ սիրով ասացինք, կարելի է մեր մոտ ինչու ոչ, որովհետեւ բնականաբար պետք է այդ ամենը մարդիկ տեսնեն, իհարկե ամենահաճելին կլինի, որ մեզ ընկալ են հենց Հայաստանում, հենց մեր այգիներում և գործարանում շրջեն, իրոք շատ հետաքրքիր գինու տուրիզմի պրոգրամա ունենք և հազարավոր հյուրեր ունենք արդեն իսկ, բայց իհարկե արվեստի հետ համագործակցել իմ համար եւս մեկ հաճույք և առիթ է, որ կարողանանք այս ամենը պատմել և նաև մենք հիմա տեսնում ենք այն հրաշալի վայրը, որտեղ հենց աճեցվում է Արմաս գինու տեսականին, այն մի փոքր պատմեք էլի, շատ հետաքրքիր է, իսկապես ամբողջ այս ամեն ինչից է, չէ՞ եղել։ Օծ եւ քար, քար եւ օծ, 170 հեկտար եւ տարիների ընթացքում այսօրվա դրությամբ ինչպես նշեցի, 210 հեկտար պտղատու, 110 հեկտար խաղողի այգիներ, 40 հեկտար ծառեր, այս մեր գործարանն է, որ ամբողջությամբ իտալացիները կառուցեցին 2 տարվա ընթացքում, 2 տարի էլ training, 2012-ի բերքը մեր առաջին գինիներն են, նաև կանյակ ենք արտադրում, բայց դեռ շուկայում չկա, ուղղակի հնեցվում է տակառներում, 3.5 տարեկան է, տարի ու կես անց կունենանք մեր առաջին 5 աստղանի 5 տարեկան կանյակը, դա իհարկե մեր համար մեծ առավելություն է, որովհետև կարող ենք լավագույն բերքը նախ եւ առաջ գինու համար, քանի որ գինու համար խաղողն է ավելի կարևոր, իսկ կանյակի համար հնեցումը, նույնպես երբեք մառանում ստիպված ենք ամբողջությամբ ամեն ինչ օգտագործել, եթե մեր սրտով չի, այսպես ասած, միշտ կարող ենք հետևել որակին և եթե ինչ-որ միտեղ գինու հետ հարմար չեն գտնում, կարող ենք թորել սպիրտի համար։ Մենք տեսնելով այս վիդեոները, մրցանակներ ենք բազմաթիվ նաև տեսնում, պարտադիր է, չէ՞, մասնակցել տարբեր էքսպոների, ցուցադրությունների, որտեղ ներկայացնում եք, դա որակի բարելավման ինչ-որ կերպ նպաստում է։ Նախ եւ առաջ պետք է ներկայանալ, որովհետեւ պետք է մենք ճանաչվենք միջազգային շուկան, բայց նախ եւ առաջ որպես գինի արտադրող երկիր։ Ահա։ Եվ դրա համար մենք բոլորս պետք է ներկայանանք, եւ մենք բոլորս պետք է արտահանենք, եւ մենք բոլորս պետք է հաջողությունների հասնենք, եւ Աստված տա այդպես էլ կլինի, որովհետեւ բոլորս էլ մեր հերթին տարբեր ձեւի իհարկե, բայց մեծ ջանքեր են կատարում, մեծ ներդրումներ են անում ժամանակի, ֆինանսական եւ այլ երբերով, որպես հաջողությունի հասնենք, բայց որ հաջողությունի հասնենք, մենք բոլորս հաջողությունը կհասնենք եւ հատկապես շատ լուրջ ձևով կնպաստի գյուղատնտեսությանը։ Մենք տեսնելով այս կադրերը, մենք կարող ենք վստահաբար ասել, որ սա փոքրիկ ներդրումների մասին չի խոսքը գրում, սա շատ բավական լուրջ ներդրումների մասին է, հատկապես Հայաստանի համար։ Եվ Հայաստանում գիտենք, որ սպառողական շուկան այդքան էլ մեծ չէ, եւ գինու առումով եւ կոնյակի առումով, եւ արդյոք չկար մտավախություն այսքան մեծ ներդրում անել եւ հիասթափություն ունենալ, որովհետեւ բազմաթիվ դեպքերի ականատես են եղել, երբ որ դրսից մարդիկ եկել են, շատ մեծ ներդրումներ Հայաստանում արել են, հետո փակել են ու հիասթափված հեռացել են Հայաստանից, ցավոք սրտի։ Դա գալիս է նաեւ մեր ներքաղաքական իրավիճակից։ Արդյոք մտավախություն չկար այսքան մեծ ներդրում կատարել գինու արտադրության ոլորտում, որը առանձնապես այսպես մի փոքր մտավախություն է առաջացնում։ Որևէ մեծ ներդրում կատարելուց առաջ է բնականաբար ինչ-որ իհարկե մտահոգություններ կան։ Ամենայն դեպս մեր մոտեցումը հետևյալն է։ Սկսել ենք եւ անելու ենք եւ մեծ սիրով ենք անում եւ մեծ պատասխանատվություն ունենք, որ սա պետք է հաջողությունների հասնի։ Արդեն տարբեր հաջողությունների հասել ենք, բնականաբար պետք է շուկայում շատ մեծ հաջողությունների հասնենք, որպես կարողանանք այս ամենը շարունակենք եւ աճեցնենք, բայց մտադրված ենք եւ անելու ենք, անում ենք եւ անելու ենք, եւ կարելի է ուղղակի այդպես մոտենալ։ Դժվարություններ յուրաքանչյուր տեղել կան, ամեն տեղել լինելու են, բայց արդյունքը եւ
շատ ավելի մեծ է եւ արժի է ամենաանել։ Իսկ բնականաբար բացելով նման մեծ գործարան, նաեւ աշխատատեղերի խնդիր կա, որը այս դեպքում մոտակա գյուղերում ապրող մարդկանց համար նույնպես աշխատատեղեր են, չէ՞, բացվում։ Իհարկե, իհարկե, մենք ունենք մոտակա 5 գյուղերից աշխատողներ, 3 հատ ավտոբուս, մեքենա, որ տանում են, բերում են 50-ից 200 հոգի են աշխատում նաեւ սեզոն, եւ իհարկե նաեւ իրենց հանդե պատասխանատվություն ունենք, բայց ինչպես ստեղծել ենք աշխատատեղեր, ամենակարևորը հիմա պետք է ստեղծենք, այդպես էլ անում ենք, շուկա։ Շուկան ստեղծում ենք, նույնն է թե ներքին շուկան, իսկ միջազգային շուկայում մենք մեր տեղն ենք փորձում գտնել։ Ներքին շուկան իրոք շատ լուրջ ձևով աճեցնում ենք եւ դա ապացուցված է, օրինակ գինու wine consumption-ը շատ մեծ քայլերով առաջ է գնում եւ ներմուծում են շատ ավելի քիչ, այսինքն ժողովուրդը ներքին շուկայի ապրանքն են գնում եւ նաեւ եթե յուրաքանչյուր մարդ, որ Հայաստանում Երևանում հատկապես որ անցնի փողոցով կտեսնի, ամեն քայլափող արդեն ինչ որ գինու բարեր են բացում եւ շատ հաջողակ են, որովհետեւ կան տարբեր ապրանքանիշներ, տարբեր ворակի, տարբեր գնային սեգմենտեր, տարբեր համերի եւ իրոք առաջ են գնում։ Ուղղակի պետք է ամեն մեկս իրար կողք լինենք այս ճանապարհի ընթացքում։ Պետք է, եթե չեք գնում, գովազդեք, եթե չեք գովազդում, հարցրեք նույնիսկ, եթե ամերիկյան խանութ եք մնում կամ յուրաքանչյուր տեղ գտնում եք, հայկական գինի ունեք, իրոք այդ պահանջարկ եք ստեղծում, դա մեր բոլորիս համար անհրաժեշտ է։ Ենթադրենք, ես Միացյալ Նահանգներից ուզում եմ վերցնել այսպես շրջագայություն Հայաստանով եւ ո՞նց կարող եմ իմանալ արդյոք այդ շրջագայության մեջ կամ որտեղ դիմեմ, որպիսի գնամ նաեւ այցելեմ Արմասի գինուն, համտեսեմ գինին, մի փոքր այսպես շրջեմ այդ տարածքով, ծանոթանամ գինին։ Հայաստանում տարբեր տուրագենտների հետ ենք աշխատում, բայց ամենապարզ ձևը մեր կայքի միջոցով armas.am կամ armaswines.com կայքի միջոցով կարելի է email անել, զանգահարել եւ պայմանավորվել եւ խնդիր չէ։ Իրոք, չէ, ընդհանրապես խնդիր չի եւ տարբեր լեզուներով մեր գիդերը արտակարգ ցույց են տալիս, անում են եւ ոգեվորում են, որտեւ իրոք ոգեվորիչ է եւ ուղղակի պետք է գաք, որ տեսնեք այ այտենց տեղը։ Ես արդեն վիդեոներից եմ։ Ես շատ լավ առաջարկել, արդեն ազդիտեմ լավ միտք էր, այո։ Ես էլ մի անգամ Հայաստան այցելուց, այո, բոլորում գնանք։ Այ հետաքրքիր է, Վիկտոր, այսպեսի մի հարց։ Կոնյակի դեպքում, կոնյակի պարագայում լավ կոնյակ լինելու համար հնեցման տարբերակն է, չէ՞, ինչքան երկար է հնեցվում, այնքան որակ։ Այ գինիները ինչպես են։ Նախ այն բանալին ո՞րն է, որ գինի լավը լինի բացի պտուղից, որ պիտի ամենակարևորը դա է, ամենակարևորը դա է, եւ բնականաբար դրանից հետո գործարանը, մաքրությունը, գինը, գործը, մոտեցումը եւ նույնիսկ կարելի ասել, ինչպես երբ որ ուտեսներ են պատրաստում, այսպես ասած, ինչքան սիրով է սանում, ինչքան հավեսով է սանում, որտեվ այդ էներգիան էլ իհարկե փոխանցվում է յուրաքանչյուր գործի մեջ եւ նաեւ ապրանքի մեջ, իհարկե սա ապրանք չեն կարող անվանել, որովհետեւ ապրող շնչող մի բան է եւ հրաշք է տեսնել նաև շշալեցումից հետո ինչքան է ինքը փոխվում։ Դա ուղղակի ժամանակի ընթացքում է։ Օրինակ, երբ որ մենք մեր առաջին շշալեցումն էինք արել 2013-ին, երկու շաբաթ անց, երբ որ գինները բացեցին, ճիշտ ասած, մի քիչ ասեք, okay, it's okay, բայց 6 ամիս անց, okay, հիմա ամբողջությամբ ուրիշ է։ Այսինքն մշակումը անցնում է շշալեցվելուց հետո, գուցե համային փոփոխություններ էլ էր եղել։ Այո, եթե որակյալ գինի է ի սկզբանե, ուրեմն անհրաժեշտ է մի քիչ շշի մեջ բալ, որ կազմավորվի, այսպես ասած։ Ընտելանա շշի այդ։ Եվ հատկապես կարմիր գինիների տարիների ընթացքում որակյալ կարմիր գինիները իրոք շատ փոխվում են եւ զարգանում են եւ հետաքրքիր է դա տեսնել տարի է տարի, թե ինչպես են աճում։ Գինին ինչպես են ստուգում կները։ Ինչքան գինում է ցիրահար փաստորեն դուրս եկակ, ինչքան հարց առաջացավ։ Այս գինին ինչպես են ստուգում բաժակի մեջ լցնելով։ Գործիքներ կան, չէ՞, կարծես։ Դե մենք գործիք ասեցինք ձեզ, կարելի է, օքեյ, ես ինքս բնականաբար արդեն 7 տարի է շատ լուրջ գործի մեջ եմ, կարող եմ ժամերով բացատրել, նկարագրել, ոնց ենք խմում, ինչն ենք նայում, ինչն ենք սիրում, ինչի հետ ենք համատեղում եւ այլն։ Այո։ Բայց վերջը վերջո ամենակարևորը մեկ բան է. Ձեր դուրը եկավ թե ոչ։ Այո։ Եվ ոչ մեկ չի կարող ձեզ հակառակ միտք փոխանցի։ Եթե ձեր դուրը եկավ, ուրեմն դա լավ գինի է։ Եթե չեկավ, ուրեմն ուզում եք
22 հատ միջազգային մրցանակներ չհայտ է, 122 հատ, ամենակարևորը, եթե դա ձեզ դուր, և մարդու քիմքն էլ ժամանակի ընթացքում փոխվում է, օրինակ, ով որ գինիներ դեռ չեն խմում հաճախությամբ, նախընտրում են կիսաքաղցր, քաղցր գինիներ, որտև ավելի հեշտ են խմում, ժամանակի ընթացքում փոխվում է դա նաև, և ուրիշ բաներ ես ուզում, համար կարևորը, որ ձեր դուրը գա, և մյուս օրը գլխացավ չունենա, այդան լուրջը, ես նախընտրում եմ մեր ռոզեն և կարմրահյութը, սա կարմրահյութն է, այսեմ ինչու, որովհետև շատ յուրահատուկ սորտ է, միայն 1% ամբողջ աշխարհով մեկ ունեն նման պարունակություն, որ մեջի հյութը կարմիր են, սովորաբար խաղողի հյութը անգույն է, և կարմիր գինին իր գույնը ստանում է, երբ որ ֆերմենտացում է կեղևի և կորիզի հետ, հենց այդ պատճառով էլ կարմիր գինին օգտակար է, որովհետև ինչպես մյուս մրգերը, այսպես ասած, լավագույն այդ անտիօքսիդանտները օգտակար նյութերը կեղևի կորիզի մեջ են, իսկ կարմիր գինին, քանի որ կեղևի կորիզի հետ է պատրաստվում, դրա համար է շատ օգտակար, իսկ սպիտակ գինին ուղղակի հաճելի, օքեյ, բայց այդ հյութը մեջի կարմիր է, կարմրահյութի, դրա համար շատ-շատ յուրահատուկ գին է, աննման է իրոք։ Ես պատկերացնեմ դիգուստատորներին հիմա ինչ լավ աշխատանք ունեն, չէ, միշտ էս գինով ցած են, միշտ լավ տրամադրություն ունեն։ Բժիշկները ասում են, որ մի բաժակ գինին ամեն օր շատ օգտակար է, կարմիր գինին։ Շատ, ոչ միայն քոլեստերոլ և արյունաշրջանություն, բայց նաև հատուկ նյութ է գլխում առաջացնում, սերոթոնին, որը նույն նյութն է առաջանում, ոնց որ մեկ ժամ էքսերսայզ, մարզումների հետո, այո, ես եպ որ իմ գինու բաժակը վերցնում եմ, ասպում մարզանք եմ, այսօրվային միջան, մարզանք։ Իդեպ գիտնականները, այս բժիշկները ագմերական ջին ասացի ընթակում, որ հատկապես արմասի գինին, կարմիր գինին, շատ օգտակար է յուրաքանչյուրը այսպես հետաքրքիր գինու տեսականիներին, որոնք արդեն կարող են ձեռք բերել, և ես մեկ անգամ հիշեցնենք այն խանութները, խնդրեմ, որտեղ կարող ենք գնալ, և վստահաբար ձեռք բերել, այդ, որտև այստեղ մի քիչ հեռավորությունը շատ է, պետք է մի անգամից իմանանք ուր գնանք։ John Supermarket, Mission Liquor, Remedy Liquor, House of Liquor, և կարող եք նաև մեր դիստրիբյուտորին զանգահարել Haro Jordan @amexim 550-8636-818-ով։ Խնդրեմ, հեռախոսահամարն էլ է այնտեղ գրված, ձեր էկրաններին էլեկտրոնային հասցեն է գրված, այնպես որ այցելեք, ծանոթացեք արմաս գինու մշակույթին, արմաս գինու տեսականիներին, ձերկ բերեք այս գինիները նաև Միացյալ Նահանգներում, ինչու ոչ, այցելելով նաև Հայաստան ձեր հարազատներին ու բարեկամներին, նրանց հետ միասին գնացեք շրջելու և տեսեք, թե ինչքան հետաքրքիր կերպ է պատրաստվում գինին և ինչ յուրահատկություն կարող է ներկայացնել արմաս գինու տեսականին։ Շատ շնորհակալ ենք, Վիկտորիա ջան, ձեզ հետաքրքիր, մենք շատ հարցեր ունեինք, իդեպ կապված և գինու ես մենք կարաչարգենք, որպիսի դուք վերադարնակ կրկին, որպիսի նաև խոսենք մյուս թեմա։ Մյուս հաղորդման ընթացքում ես առաջարգում եմ նաև համտեսել ուղիղ եթերում և թե պետ վստահ են, որ համեղը լինելու, բայց այսպես անձնապես նաև կարծիք հայտնել։ Շնորհակալություն, որ առավոտը կիսեցիք մեզ հետ։ Նաև շնորհակալություն հայրենասիրության համար, այն ճիշտ դրսևորումների համար, որը տանում եք, տածում եք մեր հայրենիքի հանդեպ, և այսպես շատ մեծ ներդրումներ եք կատարում, որպիսի հայկական մշակույթը նաև տարածվի ամբողջ աշխարհում։ Շնորհակալություն։ Եվ ես մեկ անգամ հիշեցնեմ, հարգելի հեռուստատեսողներ, որ մեր տաղավարում էր այսօր Հյուր Golden Grape արմաս ընկերության գործադիր տնօրեն Վիկտորիա Ասլանյանը, ինչի համար ասում ենք նրան շնորհակալություն, գինիներն առհասարակ ձեռք բերելու համար արդեն իմացաք, որ կարող եք դիմել ու այցելել այն խանութները, որոնք քիչ առաջ նշվեցին, և իհարկե ամենակարևոր փաստը չմոռանանք, որ այդ գինիները ստեղծվում են հայկական հողից ու ջրից ծնված խաղողից, դա ամենակարևորն է, ես կարծում եմ, իսկ այս պահին կարճատև գովաստ։ Գովաստ, մենք գինին կխմենք այդ ընթացքում, այս գինիները մեն են, չէ՞, բնականաբար։ Գովաստ։